Ինչու են պաշտոնական, գրականագիտական եւ ընթերցողական կարծիքները այսքան տարբերվում։ Քաղաքական որ գաղափարախոսությունն է, որ իսկապես բխում է էպոսի ոգուց, եւ որ գաղափարախոսությունն է, որը կարելի է վերագրել էպոսի ոգուն։ Գուցե մենք այլևս Աբովյանի պես չենք կարող ասել, որ մենք հայկա զավակն ենք։ Չեն կարող լինել այսօր Չարենցներ, Տերյան չի կա, որովհետև երկինքը ուրիշ է։ Մուրացյանը շարժվում է փաստորեն իր ժամանակի բարոյական չափանիշներով։ Մուրացյանը ստեյության կնոջն ասում է, տես դու ինչ ես անում եւ ինչ հիմքեր ես խարխլում, եւ եթե չանայիր, տես ինչ պատկեր մենք կարող ենք ստանալ։ Փորձենք հասկանալ Հայկ Համբարձումյանն ճիշտ թե Արքմենիկ Նիկողոսյանը։